Բարև ձեզ, սա 4-րդ հանրապետություն հաղորդումն է եւ այսօր իմ հյուրն է Հայաստան հիմնադրամի առաջին, բայց նախկին տնօրեն եւ քաղաքական գործիչ իմ լավ բարեկամ Արավարթանյանը։ Բարև, Արաջան։ uh, Այսօր մենք շատ հետաքրքիր խոսակցություն կունենանք, ինձ թվում է, բայց անցնենք մեր առաջկա գործին դու դի բեր բերաց, այմ այմ, ես դիրքն ը վեր վերածնես ու ի՞նչ դիրք ես ^{*}. Այս արմենիայան հաշվի առնելով իմ նախկին աշխատանքի փորձը, որը շահկապած էր Սփյուռքի այդ համագործակցությամբ, ես կես ^{*}. ելեմ մի եթերքիր դիրք, որը կոճվում է այո մենք ենք եւ այս գրքում հուսամ ժամանակ գտնես ընթերցելու հավաքված են փաստեր այն հայերի մասին, որոնք ստեղծել են տարբեր նոհաուներ ամբողջ պատմության ընթացքում։ Համոզված եմ, որ դու շատ կզարմանաս՝ տեղեկանալով թե ի՞նչ patent-ներ են ցայսօր գտնվում ազգությամբ հայերի ձեռքերում, ի՞նչ ենք մենք հայերս արել եւ ի՞նչ ենք մենք տվել աշխարհին։ Շատ кайֆ է։ Փաստորեն մենք encyclopedia-ի ունենք հայդին չտվել աշխարհ։ Շատ լավ է, առաջին դիր ու որտեղ ուսումես ու համեցիր։ Արաջան, ես քեզ ճանաչում եմ իբրև Երևանի երև Խաղքի տղա, Ա, լավ հաստովը ներ տղա, որի հետ պրոստը կարելի է 2-3-4 ժամ երկույնը նստել ու շատ լիքը բաներից խոսել։ Բայց դու հայտնես սուճեմասի համայն հայության մեջ իբրև Հայաստան հիմնադրամի տնորին։ Իրա սկանդալները, բանկ եւ այլն։ Արաքիրտին ուզում եմ հարցնել որդ թվին է ստեղծվել է հիմնադրամը։ Այդ հիմնադրամը շատ հետարքիր, պատմություն ունեցող կառույց է, ինքը 92 թվականին է ստեղծվել, բայց ի՞նչն է պատճառը, որ հիմնադրամը ստեղծվեց, դա է շատ հետարքիր։ Այդս կորցանիջ երկաշարժից հետո գաղտնիք չէ, որ Հայաստան շատ-շատ մարդիկ ցանկություններին հայտնում օգնել, հա՞ աղետի գոտուն վերականգնումն է եւ ամեն ինչը։ Ա, անկախությունի հռչակումից հետո ա, ա, այդ ժամանակվա երկրի նախագահ Լևոն Պետրոսյանը այդ ժամանակ, եթե չեմ սխալվում, փողնախագահներ Գագիկ Հարությունյանը, որ այնուհետև դարով ᱥամաանդրական դատարան նախագահ, եւ մի քանի փորկա էր եկան yezakastցան, որ շատ ճիշտ կլինի, եթե ստեղծվի ինչ որ մի անկախ կառույց որը կհամակարքի Սփյուրքում, Հայաստանում եւ Արցախում, հա դրամա ավակները։ Ինչու է դարվում, դա որովհետեւ շատ-շատ դեպքեր կային, երբ որ շատ, շատ կայն, գումարները ուղակի հոդս էին ցնդում, կողանում էին։ Անդորում պետք է անպայման նշեմ, որ թյուր կարծիք չլինի, այնպես չէ, որ այդ գումարների գերակշռմասը Հայաստանում էր ցնդում։ Ոճ, այդ գումարների մի լուրջ զանգված փոշիանում էր հենց արտերկրներում որինակ կարան բերեմ, անուններ չեմ տա, բայց Կանադայում է եղել դեպք, երբ որ աղետի գոտու համար հավաքագրել էին մոտ 500.000 դոլար, այդու գումարը ողակի կորավ, չկար։ Նույնը ամերիկայում է եղել։ Ուրեմն փակագծերում են, չէ՞, ասում։ Գիտես ինչ, չկա։ Գումարը չկա, այլ կոն ոչ ծրագիր իրա գործուած, ոչ գումարը Հայաստան եկավ։ Մարդը իրա տանը ճաշկերույթերանում ասում էր, որ այ եկեք բոլորովս հավաքենք գումար, հավաքենք մեր հայրենիքում միա չեն կառուցեն կաղետի գոտում, հետո հետ այդ բարձնել փողն է զովտոսով կորում էին։ Այսինքն թյուր կարծիք կա, որ հայերի մեջ քաշարակերությունը կամ, հա, փողի հանդեպսերը տարածված է միայն Հայաստանում ապրող հայերի մեջ։ Դա այդպես չէ։ Հայը, հայը ամենուր էկ, անկախ նրանից, թե որտեղանա բնակվում։ Եվ այս ամենի ի՞նչ է հաշվի առնելով, սփյուրքում էլ կար լուրջ պահանջ ոկնել եւ նպատակային ոկնել իրենց հայրենիքին, դրաမှာ Գագիկ Խարությունյանը Ա, այդ ժամանակ մի քանի երկրներ այցելեց, հանդիպեց տարբեր համայնքների ներկայացուիչների հետ եւ եթե չեմ սխալվում, հրայր հովհոնանյանի միջնորդությամբ եւ օգնությամբ նաեւ քննարկերով տիգին լուիս Սիմոն Մանուկյանի հետ միասին որոշեցին ստեղծել Հայաստան համայնական հիմնադրամը եւ ի՞նչն էր կարեւոր, որ հիմնադրامي հիմքում դրված կառավարման մեխանիզմ այն էր հոգաբարձությունների խորուրդ, որը ի պաշտոնե ղեկավարում էր Հայաստանի Հանրապետության նախագահը, եւ այդ հոգաբարձությունների խորտի կազմում ներգրավված էին թե մեր եկեղեցիների ներկայացուցիչները, թե ավանդական կուսակցությունները, թե սփյուռքի տարբեր կազմակերպությունների ներկայացուցիչներ, թե Հայաստանի եւ Արցախի կառավարության ներկայացուցիչներ: այսինքն ինքը շատ լավ կառույց է ստեղծվի իրոք հայ համահայական գաղափարի շուրջ եւ ցայսօր այդ կառույցը իրագործում է շատ կարեւոր ծրագրեր Հայաստանում եւ Արցախում արա ջան նայ լավ կառույց ասինում ստանդարտի սխեմա էլի դուք ցիտես ինքը հայերի մեջ նման բան անել է բավականին բան հայերի մեջ ես համաշխարհային մասշտաբով ասում նա է ստեղծելա որ գումարները ճանապարհին հոդս չծնդի Հիմա հարցում եմ տալու, եվրոսմաշտո լեկչերց ասա, թե թարգինցն դել, այ հիմնադրամը Հայաստանի պատմության մեջ շատ բաներում եղել է առաջնեկը եւ շատ բաներում ինչ է արել թելադրել է թե որն է ճիշտ ձևը կառավարությանը։ Դա այդ ձևերից մեկը դա աուդիտն է։ Հիմնադրամը Հայաստանի առաջի կառույցներ, որը սկսեց անցնել միջազգային աուդիտ։ Անդորում շատ կարեւոր է որ Հիմնադրամը աուդիտ է անցնելիս արցնում էր երկու տեսակի աուդիտ՝ և ֆինանսական, այսինքն՝ ստուգվում էր գումարների ամբողջ խوسکը, և ֆիզիկական՝ ստուգվում էր թե ինչ է իրականացվել, հա օրինակի համար, եթե դեպրոց է կառուցվել, ապա այդ դեպրոցը ворակը արժեքը գնված նյութերի արժեքը եւ ամեն ինչ արцоկ համապատասխանում է ինքված թղթերին։ Սա շատ կարեւոր է։ Իմ ժամանակ դա անում էր գրանտ օրենտեն ամիո կազմակերպությունը միջազգային համաբու ունեցող այսօր կազմակերպությունը փոխվել է անունը չեմ հիշում, եթե չեմ սխալվում գրանտ թիլի թե թե միշուམ་առ ու չի ճնասած, բայց կրկին միջազգային համաձայնավոր ունեցող կազմակերպություն եւ պարտադիր պայմաններ դրված որ աուդիտը պետք է իրականացնի անպայմանորեն միջազգային համբավ ունեցող եւ միջազգայինորեն ճանաչված կազմակերպություն։ Սա շատ կարեւոր է եւ դես հիմնադրամը միակը չեր ի վերջո սփյուրքում որը զբաղվում էր դրամահավակով։ Մենք շատ էին մեղադրում որ այ հիմնադրամը շատ քիչ փող է ավակում։ Ինչա 15 միլիոն դոլարա։ Փաստը դվանք հասնեն։ Փաստն է թերթով գանք էլի հարց ունեմ։ Ահա եթե այդտենց է, то ես հենա երկու անգամ էլ աուդիտել եմ, ինչ ասցնա։ Որտեղից այդ խոսակցությունները, հատկապես վերջ 20 տարվա մեջ, գողցան, տարան, չսարքեցին, փրտին, թափին, կերան, լափին։ Որտեղից այդ խոսակցությունները։ Դե, սա արդեն քաղաքական ավելի շատ թեմա։ Խնդիրը նրանումա, որ Լևոն Տեր-Պետրոսյանի իշխանությունից հեռանալուց հետո Հայաստանում ստեղծվեց մի mass-ը, որը իր դեմը դրել էր խնդիր, փախարակել ամեն ինչը, ամեն ինչը, ինչը կա։ Այդ mass-ի ներկայացուցիչներից մեկը նաև Նիկոլն էր։ Եվ ինքը իր հայկական ժամանակով կամ սովետական Հայաստանի թերթով հա փորձում էր բոլորին վարկաբեկել всё и вся, хле, ха, ասենք ինքը այդ ուղիներն է։ Նիկոլը ստացեր գրում, բերում փողը տալիս են, ինքը թարգում էր գրել։ Ну մենք չենք տալի իմ ժամանակ ես որևէ մեկին որևէ գումար չեմ տա։ Չէ, բայց հենակ Նիկոլը, armenian, մեր դեպքում ամեն ինչը շատ ավելի հստակ էր, այսինքն մերը պետք բյուջեթ չէ, մերը պետական ծրագրեր չեն, եւ այն ամեն ինչը որ մենք հայտարում ենք, դա շոշափելի էջ ես չի կանոնում կամ նախին տնորերները չեն կանոնում ասում որ այ մենք հավաքել ենք 10 միլիոն դոլար 74 տարի հետո այստեղ կլինի շենք ոչ մենք հայտարում են գումար մյուս տարի արդեն մենք ցույց ենք տալի կառուցված շենքերը այսինքն ամեն ինչ ինչ որ հիմնադրամը ասում է դա շոշափելի է նամանավանդ արցախում եղած մարտիկ շատ լավ գիտեն որ արցախում չկար գريب մեկ դյուղ որտեղ հիմնադրամը գործ չէ արա Մենք Արցախում կառուցել ենք դպրոցներ, մանկապարտեզներ, հիվանդանոցներ, ճանապարներ, ել չեմ ասում, ամենակարևոր երկու ճանապարները Գորի Ստեփանակերտը եւ Վարթենիս Մարտակերտը, որը Իմորը կառուցեց։ Եվ այսօրն էլ հոսալուց շատ վածեմ ինձ գում, որ մենք խոսում ենք մի բանի մասին, որը ցավոք չթի այս բայն, այլևս մեր թերապետության տակ չէ։ Բայց հիմնադրամի մասին վերադառնալով կրկին այն ամենը ինչ որ մենք խոստացել ենք այդ ամենը կանգուն էր այդ ամենը կառուցվել էր եւ այդ ամենը կար մի այլ հարց է որ միշտ հասարակության մեջ լինում են մարդիկ որոնց նպատակը Մնացածի մասին ո՞նց է ասելնա։ Երևի դրանով իրենք ասելի ինքնահաստատման հարցն ուցում։ Երևի դրանով ավելի շատ կարողանում են երախոմոտ կանել, ասել է այ បալեսայ, Վարդանյան արան կերելա, դրա համար դու այսօր սոված ես։ Ասած, պատճառը, հա, այ Սաշիկի 50% ասնա, Սաշիկով մի ամբողջ ազգ են վախածրել 10 տարի կամ 20 տարի։ Իվերջո 3 տարի է արդեն չկա Սաշիկա, հա, միፈ չկա։ Լավ, բա ո՞նեն էդ 50% ները։ Եվ այսօր էն ժամանակը, որ մարդիկ պետք է հասկանան, որ փաստտորեն ձեզ շատ կներեք, էշիտեղ են դրել վերջի 25 տարին։ Ձեզ խաբել են։ ᱱայեք, քանի որ ես ումեմ այն բացառիկ երջանկությունը անձնական ծանոթություն ունենալ կոհ է թե հրանտ է թե ես մի քանի անգամ ներկայ եմ éré, որ մենք երեքով նստած էինք, դու հրանտ պրոստա կատաղած խոսում էինք նրա մասին, որ արա ինչքան կարելի է, ուրեմն մենք եսքան անենք մեզ ասեմ գողացան լապին, բան, ընդ որը ասեք նաև հրատ, լավ, դուլը գոնե ճայնամ տնորեն։ Հրատին նա ցում լապին, դրանտ գժում են։ Հարց՝ մեր ես ո՞նց եմ լապը։ Ոս մեզ դաշա փող չեմ վերցնում իմ ամերիկայում երկրներան։ Գիտես շատ լավ է որ այսօր էս հավտումը, կա որտեւ ես հրանտին պարտքեմ։ Ես հրանտին պարտքեմ դրա մասին խոսալով։ Չէ՞ չէ գումարա ինչը։ Տես, ուզում եմ որ թե բոլորը իմանան, եւ էսա ճշտոնապես է մայտար։ Հրանթ Թոխաձանը հայ մայրական հիմնադրամից երբևէ որևէ կոպեկ չի ստացել։ Հրանթ Թոխաձան այն մարդն էր, որը ցելեթոնից առաջ ինքներին զանգում, ասում էր, «Արաջան, ես պետք եմ այս տարից»։ Ու ես ասում եի, «Այո, իհարկե, Հրանտ ջան, դու ես միշտ ես պետք»։ Ասում ավելին, երբ որ մենք Մոսկվայում առաջին կամ ճաշկերույթ ենք անում դրա մรอบակ, այսինքն առաջինը Երևանում ա ըղը, երկրորդը Մոսկվայում։ Հրանթներ վարում։ Անդորում ես շատ ամաճում եի Հրանտին զանգեի, որտեվ գիտեմ որ իր հրացենկաները բավականին բարձր էին հա ինչ որ միջոց առում վարելու հրանտը շատ լավ վիճասան է ու շատ ան, այո, այո այո ես դա անվիճելի ես հանգեցի հրանտին ասի հրանջան սենց բան են կանում ու մեջից մտածել է ասա հրանտ մեզ գոնս զկիտական է ես չհացրեցի այդ հարցը դամ հրանտ ասեց Արիք ջան ես քեզ ասել եմ հիմնադրամի համար ամեն ինչ ամենուրեք ու անվճար Ոուսը որ ժողովրդի իմանա, գիտեք, շատ է եղա armen, երբ որ Ամերիկայում մենք ես ու որանտ ականատես ենք եղել, լուրջ երկու մարդկանց խոսակցություն, որ հեսածել այդ օնը բրցնի հրանտին 5% է տալու են։ Հասկանում ես, հասկանու՞մ ես։ Եղել է դես բաներ, հասկանում ես։ Բայց ես հրանտի այդ կներես էլի ձեր տեղը մի բան ասեմ էլի, անանասուն էլի։ Հա, հա, շատ ավելի կոպիտ կալ արտա էլ, բայց ես հրանտի այդ համագործակցել եմ գործնական շուրջ 14 տարի, որովհետեւ ես 3 տարի հինադրամում աշխատել եմ, սկզբից որպես բաժնի պետ, հետո փոխտնորեն, հետո 11 տարի ելել եմ տնորեն։ Այդ ողջ ընթացքում հրանտը դարرل է նախ ամենամոտ ընկերներից մեկը, եւ կրկին ասում եմ, որ հրանտ թոխացյանը այն եղակի մարդկանցից է, որը երբեք հինադրամից գումար չի ուզել եւ միշտ սատարականներ նրանի չանում եք այսինքն իր սիրտը երբ որ իրեքով էլ ա մենք հանդիպում ենք կարող են, անդիպում են, անդիպում են ան, մեր, մեկ շատ են խոսում նրա մասին որ մեր սիրտը ցավում է մեր արած գործի համար եւ այս պատերազմի ընթացքում եւ պատերազմից հետո ես հրանտի հետ անընդհատ կապի մեջ ե եւ երկուսս մոտ արպես նույն վիճակում ենք որտեղ բացի նրանից որ քո հայրենիք են քո ձեռից տանում հա քաշտալով տանում բացի դրանից քո ཐապած քրթինք են տանում կոտապած ուրախությունն են են, ու ենք անում, որտեղ ես Որանտը երեխաներից ուրախանում էին, եթե գնում էին կարծախ ու ինչ որ բացում էին կանում։ Իրոք, այն որ ուրախությանը չափս սահման չկա։ Ու այսօր մենք արդեն մի այլ իրականության մեջ ենք, երբ որ ու ես Որանտը կամ դու պետքա այլոց հանդես դստացնենք, ասելով որ սպասեք ամեն ինչ լավալինելու։ Այսպես չի ավարտել պատմությունը։ Պատմությունը դեռ շատ եւ շատ ներբերանքներ է ստանալու եւ մենք հաստատ մի օր տոնելու ենք մեր հաղթանակը։ Դե այդ միակ միտքնա որ օգնում ա ապրել ու ասեմ որ ես 5-ամսվա ընթացքում դե հրանտ է դավելի շատ են շփվում, դες խոսում ենք եկա ինչ-որ բանի մասին, ասում ա հա ասում ա միչ արեց այդ հիմնադրամով սարկեցինք հրանտն էլ ասում սարկեցինք ու դու ինքը դրամա ասում ա հա Իրանն ա հա ասում ա դե դիմա արդեն մերը չի ես պատկերացնում եմ ինչ ծանր է դուք տանում բայց արա ջան ես մի հատ հարցում եմ այսքան տարիների ընթացքում Ա, դուք ո՞նց էт լրփերի բերանը չէիք փاگում։ Կամ կարող ա, բավականա է բավականաչափ չէք փագի այդ լրփերի բերանը, որովհետև էսա կադրադ առնանք, որ հիմնադրամը քիչ փող էր հավաքում։ Նաև պատճառներից մեկը, որ դուք, դուք է, չէ, ես չտուամս փյուրքը չի վստահում, դուք ձեր կանինքներին վստ아ում եք։ Չէ, то есть չի վստ아ում, որնա անգի գողանալուց էս բռնել, ինչ էս արել դե զարմեն մեր կոնկրետ իմ ժամանակվա մասին կարամ ասեմ եւ դա կփաստեն հիմնադրամի ներկայիս նաեւ աշհատողները, որոնք իմ ժամանակوانից հա այդ այսօր մեծ մասը դեռ շարունակում են աշխատել։ Հիմնադրամը ըղելա Հայաստանի պատմության մեջ ամենաբաց կառույցը լրատվամիջոցների հետ աշխատանքի առումով։ Չի եղել գետ 1 լրատվամիջոց, որին ես հրաժարվում եմ ད་ մարտհասարույց։ Չի եղել գետմեկ դեպք, որ մենք որևէ տեղեկություն գաղտնի պահենք։ Չի եղել այնպես բան։ Այսինքն նույն հայկական ժամանակից զանգում էին ասում են, այս փողի ի՞նչ է, գարես ասում են՝ եկեք մտեք մեր հաշվապահություն, ձեզ ամեն ինչը միջև վերջի գողեք հաշվետվությունը կտան։ Բայց մի այլ հարցը որ կար մարդկանց մի զանգված, որը չէր ուզում դա անթող։ Դե դա դրա մասին է խոսքը։ Արմեն ջան, այդ մարդկանց հետ գիտես ի՞նչ, աշխատանքը եթե դու ծեցել ես նկատում ես, այո, ցավոք սրտի դերացել են չէ էլ բայց ոչ նայ բոլոր հերոսタリーկներով մենք դրամադրում ենք դեգեկություններ ես անznապես չնայած այդքան էի սիրում անընդհատ եթերներում լինել բայց գնում էի եթերներ անընդհատ տալիս էի հաշվետվություն հետո գիտեսի անդրամաբանական մի բան կար որ մեր արածը բոլորի աչքի արժե էր օրինակ բերեմ քեզ Երևանի կենտրոնում գտնվող Բաղրամյան 26-ը նախագահականի շենքի դեմ դիմացի սիրարների այգին։ Այննակ դա էլ ամերիկական հիմնադրամի ծրագիրը, այո։ Հենց մի ոպ է։ Ոբոք ասեք, շնորհակալություն։ Բացի ամենասիրածս այգին։ Ահա, լավ, հիմա դա էլ ենք ունկարը, բայց նայ կրկին հա, կերել են, լափել են, ավելին ասեմ, իմազնական նախաձեռնությամբ ծրագիր են կարել, որը Ես այդ դբրոցը շատ կապված էի, հա, կարծում եմ որ պետք է անպայման վերանորոգվի։ Երևանի Չայկոսյան վան դբրոցը, որը հանրապետությունում միակ, հա, երաշխավոր տա պրոֆեսիոնալ դբրոց է։ Հիմա այդ դբրոցը այդ եթե մտնես, դժվար դժ է դու հանրապետությունում գտնես այդ դբրոցիպես վերակառուցված որևէ դբրոց։ Դա էլ է մարդկանց աչքի դեմնա։ Դա էլ ենք մենք արը։ Այդ չէ, կննիս, ես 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 կար Shortվում եմ Ձերից չգիտեմ որ է զիրարվածների այգին դուք եք կարել։ Դե նայ պրոբլեմ կա։ Պրոբլեմ կա։ Ես քո չեմ վիճում, ես ցավոք սրտի իմ սալըս այդ արմով ընդունում, ես չէի պլանավորում PR-ի վրա շատ փոքց ացել։ ես ավելի նախընտրում էի ծրագրեր իրականցնել։ Միգուցե դա եղել է իմ սխալը, որ մենք միգուցե ավելի ակտիվ պետք է լինեինք, բայց նաև արի չմոռանանք, որ այս սոցիալական ցանցեր բան կոչվածը սրանք նոր են այն ժամանակ այդ ամենը չկար եւ մարդկանց հասնելու համար միակ ձեւը հերոստատեսությունն էր բայց ամեկով մի հատ հաղորդում եկան ու քաշում եք գրաֆ դե հա ամիսը մեկ հաղորդում է տարբեր հարթակներով հանդիպումներ բաներ բայց ավելի չկա գետմեկ մարդ ով եղել է գոնը մի անգամ արցախում Ովով չգիտի թե հիմնադրամը ի՞նչ է արի Արցախում, որովհետև սկսած ճանապարից որով դու մտնում ես Արցախ, ավարտած բոլոր ամեն ինչով թե դու դու ինչ տեսնում ես, արելը կամ հայկական հիմնադրամը կամ Արցախի կառավարությունը։ Այսինքն մնացած բոլոր ծրագրերը ելի մեր միջով են արել, ես կնույն Ռուսաստանաբնակ հա Սամվել Ղարապետյանը, Տաշիրի ներկայացուցիչների խորտի նախագահը, նայել մեր միջոցով լայնածավալ ծրագրերեր անում Արցախում, նայ վարանձիներան։ Ընթերապես, օրինակ, Սպյուրքի մասին խոսել Կան մարդիկ Սամվելի տիպի, Կարապետյան, որոնք տալիս են քեզ 2, 3, 13, 15 միլիոն դոլար եւ վստ아ում են, եւ վերջում չեն հասում ինչ եղավ, որով գալիս են մասնակցում են բացմանը, եւ կան մարդիկ, որոնք ես նվեր են տալի 1000 դրամ բարիզբոնի mashtով եւ 3 տարի արուն են քեզ անից խամում, ո՞նց ալիր էդ հազը, կերակ, ара, կերակ, կերակ մեր փողերը։ Հասկանում ես այսքան դա էլ մի խնդիր ա, որ Որպե՞ս հիմնադրامي տնորեն դու պարտավոր ես այդ ամեն ինչին արձագանքել, ճիշտ՞, չզարմանալ։ չզ, Այո, տենցա մարդը փողատվե, ուզումա որ դու հաշվետու ես իրա փողի համար։ Եվ մենք հաշվետու ենք։ e Եվ հիմա էլ լուրջ խնդիր ա ստացու հիմնադրամի շուրջ, որտեղ խոսքը գնումա 52 միլիարդ դրամի մասին։ Լուրջ խնդիրա, գործել են։ Նայ, Արեն իր անունով ասենք։ Ահա չէ, ես ված է լափե տարենեմ 105 միլ, թե ավել։ 107։ 107 միլիոն դոլար։ Ու մինչև հիմի չեն կարո բացադրեն ինչ են արել գողը։ Да մի քիչ բացենք, ինչա տեղ ունեցել։ Ա մի քանի օր առաջ, մեր քու շաբաթ առաջ տեղ ունեցավ հիմնադրամի հոգաբարձումների խորհուրդի նիստը։ Որի ընթացքում եւ որը սկզբանը, ինչի համար էր իրականացվել, որովհետև հիմնադրամի միջազգային աուդիտը, տեսնելով ֆինանսների նախարարության կողմից տեղեկանքը, թե ինչ են արել փողի հետ, տեղեկացրել է հիմնադրամին, որ եղբայր, ես ça ընդունել չեմ կարող։ Սա հաշվետվություն չի։ Երկրի նախագահի պաշտոնը ժամանակավորապես զբաղեցնող գրանտին ձի փողիկը հասկանում է, որ լուրջ խնդիրներ կա։ Եվ ի՞նչ անում։ Ինքը հոգաբարձուների խորհրդի արտերտնիստը հարավիրում, որը պիսի հարց իրավրից գցի, Նիկոլին Սփյուրքայերին նիկ սաղին իրար միացաց, լավ հացմիացի, դուք տեսեք ինչ են անում։ Եվ մի բան, որ իրանք չեն հաշվարկել, որ այդ նիստին նաև ցանկություն է հայտում մասնակցել Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչաանը։ Պատկերացնում եմ Նիկոլի, հա, տվայտանքները, երբ որ ինքը իմացա որ նախագահամ մասնակցել է նիստին։ Պատկերացնում նաև բարի ջե թվ այդ անկ տարը thinking շվիճակում էր Նիկոլը նիստի սկզբում սա գախտի տեղեկությունն է ու գախտնի ասելով իրանք դա չեն բացում ես բացում եմ որովհետև 1000 տեղից ստանում եմ տեղեկություններ Նիկոլը բոլորին փորձում է համոզել որ ժողովուրդը 52 միլիարդը գնացել է մտել է բյուջե դա խառնվել է բյուջեի հետ մենք չենք հասկացի ինչ ուրա գնում բան չեն կարա հաշվդրություն տան ծախսելա բովաշում ի՞նչ եք մեզից ուզում նայեմ նախակա քոչան ասում նայ իհարկե ի՞նչ կարելի նոման բան ասել դու պետք է որոշում կայացես այդ փողը հետ վերադարձնես հիմադրամին։ Ի վերջո սա կոփողը չի, սա հիմնադրամի փողն է։ Հոգաբարձուների խորհրդի մի, մի մասը համաձայնվում են ախագակոճյանի առաջարկի հետ, մի մասը համաձայնվում են Նիկոլեիթ։ Նիկոլեիթ համաձայնվածները թվականակով ավելի շատ էին, քան որ իրաց գերակշռում ասպետական պաշտոնյաներ էին։ Եվ, կը սովոր դակրաս լապելի էլի այդ փողը, հա։ Եվ իրանք հայտարարության տեքստ են գրում, որ այ հոգաբարձուները կասկած չունեն որ գումարը ճիշտ ածացվի բայց պետք է ստուգեմ ոնց ածացվի ասեն իրար հակասող ինչ-որ երեք абզացանոց ինչ-որ անհասկանալի հայտարություն են անում բայց զավեշտը եւ апоգեը մի քանոր առաջ ավելի ճիշտ երեք չառաջուր հա դեղե աունենում արցախ հայաստան անվտանգության խորհրդի համատեղ նիստը որի ընթացքում Թուրքիայի ներկայացուցիչ Նիկոլ Փաշաեվը հայտարում է հետեւյալը որ Մենք որոշել ենք, որ հայկական հիմնադրամի միջոցով Արցախում իրականացվելու է 110 միլիարդ դրամի բնակարան շինության ծրագիր եւ այլ ծրագրեր։ Ինչ է շատ ողջունում, շատ լավը։ Բայց շարունակելով դա ինքը ասում է, այդ գումարից 52 միլիարդը դրամադրելու է Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Այսինքն ինքը անում է այն, ինչ իրեն ասել է, Նախագահ Քոչարանը լահումալի հասկանում է որ չի կարելի անտեսել էլ նախագահի ասածը բայց չի ուզում ընդունի որ ինքըանում այն ինչ որ իրան ասելն է եւ դա ներկայացվում է որպես համաֆինանսավորում միջդեր իրականության մեջ ի՞նչ է ստացվում ինքը հասկանում է որ այդ թողը այդ կապված խնդիրը անհնարին է լուծել դրանマル այդ թողը հետ են տալի հիմնադրամին համաֆինանսավորման տեսքով բայց ինչպես ես մի երկու օր առաջ գրեցի նիգոլը դրանով չի բացնել ինքը մեկ է պարտավոր է բոլորի ստեղիակ բայլ լավ հասկացանք այդ 2.52 միլարդը ի՞նչ է կարել ի վերջո դու վերցրել ես օրինակի համար armeni տված նվեր փողը տարել ես բյուջե լափել ես ո՞վ ասած ով է այս փողը հիմա դու պետ բյուջեից էլի armeni վճարած հարկերից է փողը հետ ես դնում աս assumption դու 52 միլիարդ դրամ ուղակի ինչ որ անհայտացել է ծේව քան կամ 52 միլիարդ տանո বেরում ես։ Հիմա մես ի մարսերի շարանը դեռըս չի ավարտվել իրancs, ես Facebook-ում բավականին ակտիվ Նիկոլին հասկացնում եմ, որ մեկ ամի չի վերջի կոպեկ հետ են տալու այդ փողը։ Ես նաև մի քանի անգամ գրել եմ, որ տարբեր Telegram-յան ալիքների տեղեկությունների համաձայն այդ փողից 9 միլիոն դոլար անթարապես կողքի գացրել են եսի մինչ են արել երրորդ նախագահը հարցազրույցում խոսում էր 600 դոլարով զրահաբաշկոններ առնելու մասին, դա էլ ինտելեկտուալներով հենց հիմնադրամի փողով էին գնել, 100 դոլարանոց աբրանքը 600-ով։ Այսքան գնիես ինչ, մարտիկ շատ մարտիկ կան Նիկոլական դաշտում եւ այդ թվում որոշ մարտիկ սբորկից, որոնք փորձում էին ի իմ համադրաց հիմնադրամին vorakել այդպես, որ Արավարտանյանը քանդում է հիմնադրամը, նա չի մտածում հիմնադրամի մասին։ Ես քեզ հակառակն եմ ասում, ես ասում եմ հակառակը, ես ասում եմ փրկեմ Հիմնադրամը, դու 52 միլիարդ դրամ լափել ես Հիմնադրամից։ Ես հրահանգում հետ դերեք այս բոլերը։ Հիմա ով է քանդում լափողը, թե այն մարդը, որ ասում է հետ դերեք, որ Հիմնադրամը չքանդվի։ Նայ, դու որ խոսում ես, մի հատ հիմա ամենասիրած անեկդոտներից մեկը հիշեցի, որը քորփա երեքեն վեստրադեկան, այլն է, ու ինձամ գիշերը զարթมา գնում ա ցնողների սենյակ, թե հիմա ցնողներիս սեքսով են զբաղվում։ Снаем, найм, зарматься, да чи я скан намечатаруш, шурас, асма, эти люди мне запрещают каваря цвнасы. Лерів код дерка. Уезд мартик? Кես зерпакали, эти кашара кирца, бама. Шот хնդարվա։ И маси հոսալուց սենց են, այ. Հիմա նույն մարտիկ, որոնք ինձ երբոր զերպակալեցին, ալի դիցուկ վերցնենք, որ Վարդան արան գողավազակ նա եթե վարդանյան գող ավազակը ինքը միստե հաստատ նստած չէր լինի դա էլ միքոս է մի քես ուժը բերթոն փտած է էդ էլի ժամանակ ունեն դեր հարցը չի նայի եթե ես գող ավազակ եմ եկեք դիցուկ դա անցնենք դուք ինձ ձեր փականում եք եւ նույն Նիկոլը իր առաջի հարցերի ժամանակ երբ որ իրան լրագրողը հարցնում ասում է պարոն Փաշինյան իսկ օրնակ այսպես շուխուր անելու փոխարեն ավելի ճիշտ չէր առանջուխոր է սամենի չանել որովհետեւ դուք վտանգում եք հիմնադրամի բարի համավ Ինքսuma ոչ ինձ շատ կարևոր է որ բոլորը տեսնեն որ հիմնադրամը ամեն ինչում մաքուր է որ չկա որևէ մարդ որը կարող է հիմնադրամից գետ 1 կոպե գողանալ եւ այսօր այդ նույն Նիկոլը փորձում է 52 միլիարդ դրամ ցածկա դម្պոցան հիմա այն որ փորձեցին իմանվան այդ խաղալ նայ ես որոշչապով իրան շնորհակալ եմ այո շատ ծանր օրեր են անցկացրել ամանավանդ առաջի օրերը հոգեբանական ստրեսից բռնած, որ ես ամաճում եի փոխդուրս գայ, հա, որտեվ կոմած մեջը ինչ-որտեղ է պատورվում, որ հայիմա դուրս կան բոլորի ինվրային նայելու։ Բայց առաջի դրական ազդակը երկրորդ օրը ստացա։ Դե ես ու մի անգամից գործի չեմ, 1-ը ինձ որ ձերբակալել էին, հետո թողեցին։ Ես դերին նա դրամի տնորեն էի։ Եվ գնացի հիմնադրամ դրանից հետո առաջի անգամ մենք կարավարության երրորդ մասաժենքում էինք, իհարկե, եղել էս սկալոր, հա, աստիճան։ Ահա, այդ շենքում, հա, ես այդ կոլորով բարձանում եմ դեպի երկրորդ հարկ, դեպի մեր գրասենյակ, եւ հետեւիցս Միկին, գොරաց, Պարոն Վարդանյան, Պարոն Վարդանյան, Արմեն Սարսափեցի, ասացի հեսա ֆռալո, մասի այ գողավազակ, այ քեզ վերջը բռնեցի, հա, մի խոսքով ինչ ասաց մտածեցի։ Ֆռացի դեսնը մի 4-5 կանգնաց են, մոտեցան, թույշը սպաճեցին ճոստը, ու ասացին մենք ձեր եդենք։ Գիտես շատ փոքր դրվակ, որը նաև ուժակ է տալի, ուժալալի, որ դու հասկանում ես լավ, որ ոչ բոլորն են ինչ-որ տրանսի մեջ մտած ու մարդիկ հասկանում են, թե ինչ է կատարվում։ Դրանից հետո իհարկե ես նաև որոշում կայացրեցի զբաղվել իմ մասնագիտությունով, այսինքն քաղաքականությամբ, որովհետև ես ինքս մասնագիտությամ քաղաքագետ եմ։ Ինչ շատ դժվար էր ստիպել, որpiece ես մտնեմ այս կեղտոտ, նանանավանդ հայկական քաղաքական դաշտ բայց Նիկոլա ዳարեց, ዳարեց եւ ես կասկած ճունեմ որ օրոքի գիշեր փորշմանում է որ ինձ մտրել է այս դաշտը։ Չնայած իրան ցանկացած դաշտում պատրաստվում ու իր հարցերը լուծելու։ Բայց նայ փորձեցին անվանս այդ խաղան, ի՞նչ խոսք, որոշչապով դա ընց հաջողվեց։ Փորձեցին հիմնադրամը փاگեն, Փարկասը իրանց դա չհաջողվեց։ Բայց արդյունքում ունեցանք հետեւյալ արդյունքում երեկ Նիկոլը կանգնումა ինչ որ հանրահավաքի ժամանակ ասում է այ նախկինները 30 տարվա մեջ 300 միլիոն են հավաքել մենք 20 ամսվա մեջ 220 միլիոն ավաքեցինք հիմա գիտես տենց տափուկ տենց տափակ տենց աննասուն համեմատություններ իրամոտ իրոք էր լավ են ստացվում գիտես ու ցավոք սրտի իր մակարդակին իջնելով պետք է ասես դո այ ապուշ is narkimների ժամանակ երրաբլուրում այդքան գերեզմաներ ավելացել այս երփապիղծ ի՞նչ է զու ամեմատում այսինքն դու կարծում ես որ քեզ վստահելով են պողը, այդ փողը տվել այդ փողը հավակվել է հիմնադրամում հանրապետության համար այդ փողը հավակվել է հիմնադրամում արցախում պատերազմը հաղթելու համար ընդ որում նաև ի՞նչն էր խնդիրը դու 40-ը 44-ը շարունակ սփյուռքում հայաստանում եւ արցախում մնակող մարդկանց ուղակի խափելեք խոփել եք մի գուցե ավոր է սա մի քիչ է սա հախտում են կեսը մի քիչ է միջապտել արդեն հախտել են հա հախտել են կարելի ի՞նչու մի բաի են դու արծրուները ինչ էր են արդեն հախտել են բան արդեն հեսա զգեսնում են ես ու ինչ են կանում դազա բառը դեռ նարում բան այսինքն ես ինքս զանգում եմ ցանոթներին արցախ լինելով արծրունական ստերի հա տակ զանգում եի ասում եմ ի՞նչ է պատահում լավ է վիճակը ցանս ասում են գա ու քշվելես ի՞նչն է լավ ամեն օր տարած կեն կործնում ասում։ Ասում, մենք մտ ուրիշ բան են ասում։ Ասում են, չգիտեմ ո՞նց են ասում, են կործնում են։ Ու հետո իջնում եիմ հայտ, հա, բակորտը էս ապրում են, որտեղ լավ, կարելի ասել ընտանեկան բակ է մեր, որ ճիշտ է, բազմահար քշենք է, բայց բոլոր իրար մոտիկ են հայտում, հավակվում են, քննարկում են։ Որինչ որ ժողովուրդն ասում է, ժողովուրդ, բայց ո՞նց որ սուտ է, ވާտ է մեր վիճակը, մարդիկ իրոք գտնվում են Նիկոլի սոտի տակ։ Իրանք բոլորը սկսում են իրմ հետ քրիֆտալ, որ այ Ն Ու մենք բոլորս իր վերջո հայտնվեցինք մի իրավիճակում, երբ որ մեր կյանքի, մեր ապրածի, մեր արածի ինչ որ մի զգալի մաս մեզանից ուղակի զորով խլեցին արմեն։ Ու իրոք որ պիտի մենք հասկանանք, ինչ են կորցրել։ Եվ ծկտենք նոր հաղթանակի։ Մենք պիտի գիտակցենք կորցրածի չափը։ Հա։ Իսկ դա ամենամեծ ցավն է իմ ամառը այսօր։ Ես չեմ տեսնում փողոցում մանկալուծ որ մեր ժողովուրդը գիտակցում է թե մենք ինչ են կորցրել։ Ես ցավալի բան եմ ասում, բայց այս էವս տեխնոլոգիա է, որը Նիկոլ են կիրառում են եւ Նիկոլի Տերերը այս երկրում։ Մեր ժողովուրդը չգիտակցում ինչա կորցրել։ Մեր ժողովուրդը մտիքել չի պատկերացնում թե ինչքան ցաներ եւ ինչքան վատ դրության մեջ է հայտնվել Հայաստանը։ Մեր ժողովուրդը Այդպես էլ չի ուզում հասկանալ, որ ոչ թե Հայաստանն է Արցախի անվտանգության երաշխավոր, այլ Հակառակը, Արցախն է իր անվտանգության երաշխավոր, որ այսօր ցույց են տալի ինչ որ բաներ, որ ցնողը ողոգում ասում եմ, երերխուն չտանեք Արցախում цаռը։ Հարց ազակում, իսկիշ տարբերություն Արցախում ադրբեջանց ու դեմ դիմաց լինես, թե Հայաստանում Սյունիքում ադրբեջանց ու դեմ դիմաց լինես։ Ի վերջո Նիկոլին հաջողվեց Զարգաբեկյանը մեր բանակա։ Եվ գիտես, վերջինս արդեն հաճախ եմ տենում, որ այ, ፓստորը ինձ մեր բանակը ցուլեր։ Փաստորեն մի վեր, որ մեր հաղթանակական բանակա։ Ոչ, դա ընդհանրապես միվ չէր։ Մեր հաղթական բանակ էր, մեր բանակը տարածաշրջանում ամենալավն էր, բայց Նիկոլին հաջողվեց 2.5 տարում քանդու քարաբանել մեր բանակը։ Աй դապտի ժողովրդի հասկանա, թե ինչ ա արա Նիկոլը։ Թե ո՞նց է ինքը բոլորիս իրար դեմ դրամադրել։ Ո՞նց է մեկին սեփ վրճակել, մյուսին սպիտակ։ Ո՞նց է մեկին թալանջի իրարճակել, մյուսին շատ շատ հարցեր, որոնք միանշանակ ապագայում միանշանակ պետք է լուծվեն, այսինքն անկախ դրանից Նիկոլի Տերը ո՞վ է գալու։ Ես ինքս համոզված եմ դուエル, մենք գնալու ենք այդ մարտուն խնդրենք, որբիսի մշակվի պետական ռազմավարություն հայոց ժողովրդի հետ աշխատելու, որտեղ մեր ժողովուրդը այսօր ցավոք սրտի շատ անհասկանալի, հա, ինչ-որ վիճակում գտնվող ժողովուրդ է։ Մենք ազք չենք այսօր, մենք այսօր ժողովուրդ ենք։ Գրաժաննի Միրը մենք ճուն են հայաստանի հարաբեդության քաղաքացիներ։ Իրանք շատ քիչ են, շատ մարգինալ են։ Ես ու դու այսօր փոկրամասնություն ենք։ Մենք ունենք մեծամասնությամբ քրաշդնի միրը։ Մարդիկ, որոնց համար մեկա Հայաստանում լավ ապրեն, է ձեք ապրեմ, վատ է կգնամ Փարիզ, Փարիզում վատ է, կգնանք Լոս։ Հաստատ Հակառակը, հենց թե մի հատ անձրևա գαλλից վազում են այրոպորտ։ Ա հիմա ով որ կգա մի քիչ նորմալ մարդ, ոչ թե ես կգնամ կասեմ որ պետքա а ба стратегия հայտ բանը այլն հակառակը ես կառաջարկեմ ռազմավարություն ու ստրատեգիաներիցս մեկը ըլնելու է որ եթե ինչ որ բանը արվում որը որ ամրացնում է մեր պետականություն օրինակ հայաստան համահայական ֆոն դա պետքա ամբողջ աշխարհով մեկ ռոպագանդել օրինակ նայ էդ նույն էդ երևանցների որ թքածուն են թե արցախում ինչեր է սարկվել ու ինչ են կորցրել դա պետքա բացադրել ուրեմն լսեք արա գնում եք, չէ՞, զիրարվասների այգին։ Իսկ այնտեղ գիտես, երբ որ եղանակը լավ է, տայգում տեղ չկա։ Երեխեք են խաղում, մամաները երեխեքի հետ նստած, գիրք են։ Իսկ քեզ ասեմ, երբ որ սաղից զզվում եմ, ես այնտեղ եմ փախնում։ Իսուր ասեցի, գալու են, ինձ այնտեղ փանադ գտնեն։ Բերման եթե արկել։ Բերման եթե հայսուր ասի, չէ, այդ որ հա, հերախոս, հերախոս, անջատում գնում եմ այնտեղ։ Այ այդ Արվենը Հայաստան համահայական ֆոնդի շնորհիվ։ Քես մի բան ավելացեմ այդ այս գույքի կապած։ Ես պատմություն կա ինքը ոնց է ծե ունեցել։ Ուրեմն նախագահ Քոչարյանի նախագահության օրոք Yerevan-ը լա նախագահի մրցանակ։ Որևէ հლა Լևոն เปտրոսյան, Քոչարյան, Սերսարքյանի ժամանակ միշտ եղել այսօր էլ կա։ Հարաբեության նախագահի մրցանակ, որը ֆինանսավորում է Պողոսյան ընտանիքը։ Իրանք էլ Շվեյցարիայում եւ Բելգիայում են ապրում Լիբանանա հայերը։ Այ և մի անգամ այդ մրցանակից հետո որը նախագահական նստավայրում էր դե ունենում հիմնադիրը այդ ժամանակվա տնօրենը Մելքումյան Նաիրան այդ բարերարը ա, Ալբեր Պողոսյան եւ ես դուրս եկանք նախագահականից դե այդին հենց դեմներ։ Ու դու հիշում ես ինքը ինչ արմղիար վիճակը։ Ահա բոլ։ Կուշկը Թայգով քայլեցինք ու Ալբեր ասաց՝ «Իսա ի՞նչ է»։ Ասացինք՝ «Նայ, մենք էլ ենք ակամաճում նախագահականի դեմնա»։ Ու լավ այդի է։ Ոսած նայեք, ես հետ արկրված եմ այս այգին, այգի դարձնելու, բայց մի պայմանով։ Այստեղ մենակ մի սրճարան պետք է լինի, եւ այդ սրճարանի շահույթը պետք է ծառայի այս այգու պահպանմանը։ Պլյուս պետքա 25 տարով իմ այդ պայմանագրական կեգորիմ զերից չեք վերցնել այդ այգին, որովհետեւ ես իմանամ, որ այդեղ սաունա, բան, չեմ ցածելու, էլի ու հիպոթիֆ հա նախագահ քոճյանին շատ արակ արձագանքեց ասաց ամեն ինչին համաձայն եք դով է այդին կարգի վերեմ որտեղ սա ի վերջո Երևանցիների սիրտն է այդ այգին ինքը Երևանցիների համար շատ հա հիշատակի հիշատակի օրեր են բաներ են ասեն կարծում եմ որ Լավ ցրագիրեր եւ ցավում եմ որ դու չգիտես որ հիմնադրամնա դա իրականացնել, բայց մուտքի մոտ, մուտքի մոտ այսքան մեծ ցուսանակ։ Այդ դու ո՞վ ակարդում։ Այդ ենում ես, այստեղ է մեր խնդիրը որ մենք հարթելը այլևս չեն կարթում։ Հա, չեն կարթում։ Այս նաեւ լավ օրինակա, օրինակ նա՝ ես այդ այգին турքերին չեմ տալու։ Օրինակ դա ստիմուլը։ Հիմա դու ասացիր որը տագինելա սփյուրքը հայերի շնորհիվ կառուցվել։ Ինչա կատարվում մեր հարաբերություններում սփյուրքը հայերի հետ, կարելի որ դու շատ ես շփվի։ Հիմա նայ տարի 1 գնում ասում ենք, ովբշեմ փող գծվեք, դու ես ասենք, են անենք, են անենք։ Բայց երբոր պետքեր ասենք իրancs լսել, թե ոնց կառավարել իրancs, ներգրավել պետական աշինության մեջ, ասում ենք, ադը գրուխները ぜひ դարեն, փողը դու հենի գնա։ Քանի հատ դեպք է աղել, մարդիկ եկել ենստեղ, իրենց չեն լսել, կծվել են բան եւ այլն։ Այդ է եղել է բոլոր տարիներում, հատկապես վերջին 3 տարի։ Лаվ, այս ցնած համար բարձր այս ցնած թեմա չկա ցնած մտածի խոսելու։ Դու համաձայն չես որ այս ապագա 4-րդ հանրապետությունը որ մենք ստեղծել ենք, մենք ձև չունենք առանց քյուրքեվի։ Հնարավոր չի է ստեղծել։ Այդ մարդկանց պետքա ներ գravel այդ պետականաշինության մեջ։ այդ Արմեն ջան, քո է համաձայնը, բայց նախ եւ առաջ ցավոք ցրտի Հայաստանում չկա կոնկրետ հաշվառում, թե օրինակի համար շատ ծարծ բանեմ ասում, որ երկրում քանի հայ է ապրում։ ես գիտեմ։ Բացի դրանից արդյոք Յան ազգանունով վերջավորությունը ցույց է տալի, որ դու այդ մարդուն համարես հայ։ Արցյոք քո համար խնդիր է, նա հայախոս է, թե ոչ։ Բացի դրանից մենք պետք է հասկանանք, որ երբ որ մենք խոսում ենք սփյուրքը մի բառ է, բայց այդ մի բառը իր մեջ 150-ըդ Հայաստան է պատկառնակում, որովհետև երբ որ դու ասում ես սփյուրք, այդ սփյուրքը կարող է լինի Իրանահայ, Լիբանանահայ, Ամերիկահայ, Ֆրանսիահայ, Ռուսաստանի հայ եւ Իրանը բոլորը տարբերվում են, տարբերվում են ամեն ինչով որտեվ իրենք երեք առաջի հերթին այդ երկրների քաղաքացի են, այդ երկրների մշակույթի կրող են, այդ երկրներում ապրած մարդիկ են, այդ երկրներում ծնված մարդիկ են, հետո նոր հայ։ Հիմա իրancs հետ ճիշտ աշխատելու համար դու նախ պետք է հասկանաս, կոպիտ ասեմ, ո՞վ է կլիենտը ո՞վ է։ Իսկում եթե զուուժում աշխատես, ուղակի օթոմ ու ասել, այս փյուրքի հետ պետք է աշխատենք, նայ։ Միանշանակի հետ իրականում միանշանակույտ համազան եմ նայ ժամանակին ստեղծվեց ֆուրկի նախարարությունը։ Մենք կարող ենք երկար ասել, վատ աշխատեց, լավ աշխատեց։ Ես Տիկին Հակոբյանին շատ լավ եմ վերաբերվում, որովհետև շատ բան ա արել։ Ես հիմա չդնեմ պատմեմ թե ինչ էր արել։ Շատ բան ա արել, կարող էր ավելի շատ լինել, իհարկե կարող էր, բայց այնտեղ ֆինանսավորման հարցերել կային։ Բայց եկավ Նիկոլը Անդորում Սփյուռքից շատ լուրջ աջակցություն ստացած Նիկոլը առաջինը ի՞նչ արեց։ Փակեց Սփյուռքի նախարարությունը, բայց ոչ մեկ չհասկացավ թե ինչու։ Փակեց ինչու։ Որովհետև նա ցեղասպանության ճանաչումն Սփյուռքի համար գաղտնիկ չի, որ ամենազգային հartsն է։ Հա, եթե մենք Հայաստանում ապրողներս, ինձ համար Type 1 հartsը Արցախի, հա, միջազգային ճանաչումն եւ ցեղասպանության ճանաչումը Սփյուռքում միգուցե մյուս մեկը մյուսից ավելի բան է, հա, չեն զերկուսն է կարևոր են։ Բայց քանի որ Նիկոլը ի սկզբանե գիտեր, թե իրան ինչի համար են վերել իշխանության, նա շատ լավ հասկացավ, որ իրան պետք է շատ արագ Սփյուրքի հետ կապերը խզել։ Խզել, որտեվ ինքը ու իր իշխանությունը գնալու են Թուրքիա հետ բարեկամացման ճանապարով։ Այդ ճանապարհին Սփյուրքի հետ կապը Նիկոլին ընդհանրապես պետք չէ, ավելին, ինքը պետք է խզեր այդ կապը, որ ոչ մի սփյուրք այլ չկարծք թե իր վրա մտཐապ չդար ասեն հարթակը որի միջոցով դա պետք է արվեր Սփյուրքի նախար庁ը ոչինչ չացուեց ավելին այդ նախ դրա տեղը բացվեց Սփյուրքի հա ինչ որ հանձնակատարի գրասենյակ նշանակվեց գլենդլի նախկին քաղաքապետ ազարեսինանյանը տես մտքի հançar տիտան այ ցավոք սրտի ցավոք սրտի չեմ կարող ասել այն ամեն ինչ մտածում եմ որ որովհետեւ բարոյական նորմեր կան ես այդ տղայի տանը մի քանի անգամ ճաշել եմ իր հետ միասին երբ որ ինքը գլենդելի քաղաքապետ էր ես ճանաչում եմ իր քնոջը ճանաչում եմ իր ծնողներին եւ ցավոք սրտի չեմ կարող ասել այն ամեն ինչ ուզում եմ ասել բայց իրոք զարմացած եմ որ նա դարավային ինչ որ այսօր նա կա ինձ համար գիտես ինչ Ընթերապես Նիկոլը բացահայտեց թե ինձ համար թե համոզված եմ քո համար շատ-շատ մարդկանց։ Մինչև Նիկոլի գալուստը եւ Նիկոլից հետո ես նույնիսկ իմ շարժապատում ունեցել եմ մարդկանց, որոնց այսօր ուղակիoverlinevel չեմ կարող։ Որովհետեւ աստորեն Նիկոլը ինչ-որ կրան բացեց ատելության, որ այդ մարդկանց մեջ այսպես թե այնպես կար։ Նիկոլ ուղակի այդ կրանը բացեց։ Հասած այդ այսինքն նախկին իշխանությունների չի գիտեմ ոնց հաջողում էին այդ կրանը փակ ողել ու երևում ալևս չէր ստացվում եկավ Նիկոլոսս բացեց բացեց եւ թարախը թապեց ամբողջ հարաբեդությունով եւ այսօր մենք դա տենում ենք հա մենք տեսնում ենք դա նույնիսկ ընտանիքներում երբ որ երկու եղբայր Նիկոլի թեմայ վրա իջանում ու իրար մորթե հա ի սա չի գել Հայաստանում նման բան։ Ոչ Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ, ոչ Ռոբերտ Քոչարյանի, ոչ Սերժ Սարկիսյանի, այսինքն քաղաքական տարբերությունները չեն կարող ^{*} ներ ընտանեկան նման այսինքն իրավիճակների։ Սա արդեն աբսուրդի թատրոնիա վերածում։ Բայց փաստ է, որը կա։ Հիմա ինչ ենք մենք առաջարկում սփյուրքին։ Ի վերջո, երբ որ մենք ուզում ենք, որ սփյուրքը ներգրավվի Հայաստանում տարբեր процеսներում, Ա, ես անձնապես քեզ անկեղծ եմ ասում դեմ եմ, որpիսի իրանք ներկայացվածներն են ազգային ժողովում։ Դեմ եմ։ Ես կարծում եմ, որ Հայաստանի ազգային ժողովում պետք է լինի մայն մարդը, որը ապրում է Հայաստանում, բայց մնացած բոլոր ոլորտներում գիտության զարգացում, բժշկության զարգացում, առողջապահության ոլորտը, մենք ունենք փայլուն մասնագետներ աշխարհով մեկ սբրված։ Եվ իմ ամալը քոպես շատ ժարմանալի է, որ հայեր բերիք այդ մարդկանց Թող սովորած են որնա ճիշտ ձևա եւ իհարկե մյուս իշխանությունը պետք է ստեղծի համապատասխան հարթակներ, որպիսի սփյուռքից մեր հայրենակիցները հետ արկրված լինեն օգնել, բայց կրկին հաշվի առնել որ միայն հայ են, պտի գան օգնեն, արմենիջանտ այտ չի լինի, պտիով ոչ մի բան չի լինում։ Այսինքն դու պտի այդ համագործակցությունը փող շահավետ դարձնես։ Փող շահավետի ամենակարևոր բանը ինձ թվում է նայա, որ առաջի հերթին օրինակ Ֆրանսիայում ապրող հայը, բայց իր բացենան դրանով, որ ինքը հայ է։ Այսօր ցավոք սրտի։ Ես ինքս իմ շրջապատում Մոսկվայում ունեմ ճանոթ հայեր, որոնք տեղ-տեղ ամաչում են ասել, որ իրանք հայ են։ Սա արդեն այսօր ռեֆլեքսավոր է տարածվում է Թեսպյուրկով թե Հայաստանով։ Այսօր մեկ ինքներս ես ու դու փողոցով երբոր քայլում ենք, այն որ մի պատասխան օրը հուշել ենք հայ վոնսկара դասման։ Երբ որ է տենում եմ որ ծնողը երախոք խրգում է Նիկոլին փաթատվի, աչիի баնը, դու մեր վարճապետ, ես ես vat եմ զգում որ հայ եմ, ես համինք։ Բայց դա փաստ է։ հրդին, պորձի, Եվ բարձր որ մյուս իշխանությունը առաջի հերթին պետքա փորցի եւ ամեն ինչ անի որպեսի վերականգնի մեր ինքնասիրությունը։ Վերականգնի մարդու ցանկությունը հայ կոչվելու, վերականգնի մարդու մեջ այն ուժը, որ ինքը զգում էր այն ժամանակ, նայ բոլոր խնդիրներով հանդերց, կոռուպցիա կլնի, թե ինչ կլնի, աշխարհում բոլոր հայերը եւ թող ինձ ուղի է դս խալում ասում։ Գլուխներ այսենց էին քայլում, նամանավանդ երբ թուրքիին տերում կամ ադրբեջանցի։ Հա ռուսաստանում։ Ամեն տեղ հայերն աջան, ամեն տեղ, որտեղ մենք ախնեմն ստանդաց, հա, հասկանում ես մենք լինելով շատ փոքր երկիր, շատ փոքր թվանակով, ասք, մենք նոնսենսեինք համաշխարհային պատմության համար մենք նոնսենս ենք, հա, մեզ նայում են մեր այդ հաշվեին ըստում։ Մեր այդ շատ լուրջ հաշվեին ըստում, թե Ռուսաստանը, թե Ամերիկան, թե Եվրոպան, որտեղ մենք դերակատար ենք այս շրջանում։ Այսօր Նիկոլայ Մես դարձրեց ворբ։ Այսօր մենք նայում են ենք այս աներկրի ձзерքերի մտածում եք լավ սրանից էս փորցենք փոկել, սրանից էսի կարող է մի բանտա։ Եվ հենց այն է հիմքային պատճառը, որ էս ապուշների իշխանությունը պետքա ի վերջո հեռանա, հեռանա դատվի, դատապարտվի, որովհետեւ ապագայում որևէ Նիկոլի Մտկով չի ի հայտ գալի այսինքն չար կատակ խաղալ է ժողովրդի գլխին։ ᱱայ, որտե ինքը հեռանա դատվի, չի չի է, ես քիչ չի քննարկում։ Ես ինչի նկատի ունեմ, որ Սփյուռքին ապագա այդ պետականաշնութաններ գրավել։ ᱱայ, հապարտությունով իհարկե չենք դա, չկա հապարտություն, ռեալ չկա, եթե մինչև այդ կար իսպանական ամոթ հասկացող ուզուն, հիմա կա հայկական ամոթ։ Դու ես երբոր քո իշխանությունը քեզ դավաճանում է։ Դա է, էլ է հայկական ամոթը։ Բայց եթե տալ ազգային գաղափար, իբրև պետականաշինություն, դու ես պտի, parza, ես չեմ կարա իրան ստիպեմ, հա, կամ բեն շու թավան դնեմ։ Բայց եթե ասել, որ ուրեմն եթե հայ ես, դու պտի, մենք հայերս պետք է ունենանք մեր պետությունը։ Դա ձև չկա ուրիշ։ Պետություն չունենցանք ազգը չի մնալու։ Համաձայն ես, չէ՞։ Շատ էստ estés փյուրկեր, որոնք որ ասիմիլացվում են ահա որ մեծ արագությամբ։ Մեր պետությունը պիտի պահպանի ազգը։ Այն հայրը, որոնք որ դա կհասկանան, իրանք ամեն ինչ կանեն, որ այդտեղ պետություն մնա ու կօգնեն։ Լավ, գոնե երկրորդ պալատը, Սենատը։ Չեն կարա այդ մարդկանց առաջա, նայ ձևաչափերը, միանշանակ շատ շատ են։ Ընդ որում քեզ ավելին ասեմ, որ ը մինչև հեղաշրջումը եթե չեմ սխալվում արդեն իշ ժողովրդական կոնգրեսի ստեղծման գաղափարը հա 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 արդեն դա կար եթե չեմ սխալվում Վիգեն Սարգսյաններ զբաղվում այդ ժամանակ համակարգում էր այդ աշտակները նախագահ Սերսարսյանը շատ ակտիվ մասնակցում էր դրա ստեղծմանը դա կար Ամառ ASCII արդյուններին միջալուծած։ Այո, սա պրոցեսոր, որը պետքա լիներ, բայց ցավոք սորտի եղավ այն ինչ եղավ, բայց կրկին հա վերադառնով քո հարցին՝ միանշանակա, որ մենք հայաստանցիներովս չենք կարող։ Բոլոր հարցերը հայաստանում։ Մենք տաքից դուշ չենք այո, այսparza պետքա մեր հայերի թե գիտելիքները, թե ֆինանսական հնարավորությունները, որտով շատ ավելի Լավ ես ինձ կսկզբան որ Հայաստանի ամենախոշոր ներդրողը ոչ թե օրինակի համը Բելգիացի լինի, այլ հայ Ուղղակի զուր մոռալնից լավ կսկսгам, որ այ մեր հայրերը գալիս են տես ինչ են անում։ Եվ իհարկե շատ ավելի լավին կսկսгам, եթե իմանամ, որ Հայաստանում օրինակի համար առաջ ճապահության Ա ժամանակա վրեպա սուտա Ես կարծում եմ որ դա շատ մոտ է կա ապակա այն ինչ ասացի ես համարում եմ որ բանը կստացի այդ հայկակ այդ աննա թե կղիճկը Ջան աննա հա Դե իբովսեմ այդ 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 որ հայկակ են ասում Ես է գիտեմ թե տիպը հրակ հայկակ չոր չգիտեմ ինչ ճոճոխ չգիտեմ ինչ բռնուխ այդ սերիայից էլ հա այդ անունն է parzova Այդ մարդը ինքը վարկաբեկեց, կանդեց, ծխեց այդ համահայկական հիմնադրամը։ Դա ինձ սուբյեկտիվ կարծիքն է։ Ես գիտեմ ամինչ ցավ է սապրում։ Ես կարծում եմ, որ այս այդ, այդ ապագայը պետքա նորից ծածել այդ համահայկական հիմնադրամը, որտեւ դա շատ ճիշտ միտքա։ կա. Չգիտեմ կարողա ուրիշ ձևի անուն դնել։ Հիմա նայեք, եթես փյուրքին ոչ թե ասենք, բովանդ բացվեք, լավ, մենք էլ չենք մենք սարկում այս դբրոցը։ Այն, ասենք, դուք ստեղ ունեք չէ՞ ներկայացում։ Ուրեմն դուք կծվում եք, ախպեր ջան։ Դուքի վարեք հա էս նախագիծը, որտեղ մենք լիքը ուրիշ հարցեր ունենք զբաղվելու։ Ա, ու տանենք ոչ թե դեպիoverline գործություն։ ไหน, որ չեն նայ այդ 1000 դրամ տվողը ասացի դեմ հայրենիքից 100 դոլար նویدած եմ։ Այդ է այդ 100 դոլար։ Ոնենց էլ մատը ཐապ տալիս, ոնց որ ինչ արել է։ Ինքը իր ընտանեկքում սոված մերել է մի տարի։ Այդ դրանք որ չեն, այդ անիմաստ այդ բանը, ծուցամոլ այդ էշի տղեկը։ Ա- ավելի շատ դնել նրա վրա, որ ախբերան, բերեք բիզնես դերեք այդտեղ։ Եթե մենք էս դբրոսը պտի սարկենք, բերեք ցեմենտի գործարան դրեք ժամանակին։ Դա է, Արմեն ջան, ես մեկը մյուսը չի խառնում։ Իսկ այն ինչ որ դու ասում ես, ինքը շատ ճիշտ է։ Բայց իրանք երկու տարբեր բաներ են։ Այդ միջավեց այդ խոսակցությունը ես շատ եմ ունեցել ռեկավարման 11 տարիների ընթացքում, թե Հայաստանում, թե Սփյուռքում։ Շատ մարտիկ այն ասմենա դա հերիք էլի փող եկ ուզում, ավել լավա ներդրումներ բերեք։ Նայ, մեկը մյուսի հետ կապ չունի։ Իսկ այն Ամերիկայի պես, հա, լուրջ երկիրը, հարուստ երկիրը, աշխարհում լրջագույն դերակատարություն ունեցած երկրում այ գործում են բազмаթիվ հիմնադրամներ։ Այդ թվում Ամերիկայի բանկի համար գումարներ հավաքող հիմնադրամ։ Լայ, ասենք ժողովրդի դրամասինստը չգինի, բայց աշխարհի ամենահարուստ երկրում կա հիմնադրամ, որը գումարը հավաքում Ամերիկայի բանկի համար։ Հասկան ես չեի խառնի բարեգործությունը սրան այդ, որտեղ բարեգործությունը մի ոլորտ է, որը ինձ թվում է ինքը նայev շատ մարտահրավերական բնույթ ունի դու մարտուն որը ինքը փողա տալի դու իրան սիրով սովորացնում ես micronaut որոշ դեպքերում ստիպում ես բարի լինել եւ միշտ պետք է armenjan համոզված եմ կոմոթելա տենց մենք բոլորս պետք է գիտակցենք որ տվողը միշտ իրան ավելի լավա զգում հա թե վերցնողը だ միշտ է տենց այսինքն ի վերջո հիմնադրամը ի՞նչ է հիմնադրամը դա մի հայի зерքնա մեկնած մեկ այլ հայ մը հարթակա որով կոկնեն հիմա դու քանի որ նայev հայկական նշեցի նայ Իմ մեծադրանքները հիմնադրամին չեն։ Հենց այդ ամբողջ խնդիրը որ նայ։ Ես չեմ ասում որ հիմնադրամը կերելա փող։ Ոչ։ Հիմնադրամը դու երա կառավարությանը, կառավարությունը լափելա։ Ու հիմա հիմնադրամի եւ հիմնադրամի հոգաբարձուների խորթի ամբողջ գործունեությունը պետքա լինի նրան, որ պիսեկ գումարը հետ մերվի։ Ես ինձ չեմ վերապայիրาวունք ասել որ հայկակը կոռուպցիայով ազባվում կամ ինչ որ բան անում քան լի։ Ես, հա, ես Նիկոլը չեմ, հասկանում ես, հակառակը ես ամեն տեղ ասում եմ որ Նիկոլ ինչes կարողանալու դու հիմնադրամա փագես հիմնադրամա միշտ եղել է ու կլինի ասեմ քեզ ավելին կոմո դեմ ասում երբ հետո ոչ մեկը ոչ չաս երբ որ նոր էի դարը տնորեն ոնց որում ես եմ մրցույթով եմ դարը տնորեն չնայես տեղակալեի բայց նախագահ Սերսարքյանը որոշեց հայտարել մրցույթ այդ մրցույթին մասնակցեցի նաև ես վերջում մնացինք երկու հոգի եւ հնտրեցին ինձ եւ դարը տնորեն ես առաջին օրվանից ինչ արեցի դիմեցի Հայաստանի եւ Արցախի պաշտոնաթող նախագաներին ասելով որ ես ուզում եմ որ որբիսի ես դες միշտ տեղեկություններ դրամադրի հիմնադրամի մասին եւ ժամանակ առ ժամանակ ձեր հետ հանդիպումներ ունենամ որբիսի դուք բոլորը տեղեկացված լինեք հիմնադրամի կազմակերպության մասին բոլորը բացառությամբ Լևոն Տերեփետրոսյանի դուեցին դրական պատասխան Ռեւոնդեր เปտրոսյանն է, ես փորձել եմ կազմակերպել հանդիպում շուրջ 4-5 տարի։ Է որ անընդհատ ասում էի, լավ, չի գտնում կերժամ ի վերջո հիմնադրամը իր զավակն է, իր ժամանակը է ստեղծել, իր օրոք է ստեղծել։ Լավ, իրան հետաքիրք չի ինչ են կանոն։ Բայց քանի որ իրան հետաքիրք չեր, ես դա անտեսելով շահառակեցի գրեթե ամենամիս իրեն ուղարկել հաշվետվություն։ Եվ դաանում էին միշտ տելևոն դե պետրոսյանին, թե նախագահ Քոչարանին, թե նախագահ Արկածի Ղուկասյանին, որով տեւի միշտ համարելեմ, որ մեր երկրի ակունքներուն կանգնած մարդիկ պետք է աջակցված լինեն այդ ամենի ինչի մասին։ Եվ շատ մեծ ցավ ապրեցի, երբ որ հիմնադрами ներկայիս տնորենը առաջին բանը, որ արեց, եթե որ դարավ տնորենը, ըստ իմ դեկուցուների, արկելեց նախագահ Քոչարանին եւ նախագահ Արկածի Ղուկասյանին որովեն յութերի ուղարկումը։ Սա հիմնադրամի քաղաքականացումներ, որը սխալը։ Ի՞նչ գալի հիմնադրամի քաղաքականացնել։ Երկուտես ինչ հիմնադրամի սա իմաստներ այն ժամանակ, երբ որ ինքը ստեղծեց այն, որ սա վեր քաղաքական կառույց է, սա համահայկական կառույց է։ Վարդանյան Արան լափելա թե ի՞նչ լափել։ Այդ կառույցը մեկա պետի անհասան մնա։ Հայկակը լափելա թե ի՞նչ լափել։ Կապչուն այդ կառույցը պետք է մնա։ Անդորում, քանի որ մեզ դայմեն, հա, եթե Վարդանանարան լափածը ներկայովա, Վարդանանարանը փախած լիներ, հա, տարբեր մարդ կան, ասպես։ Ես ոչ միտե չեմ փախել։ Արաջորը ուրաց մնացել եմ աստը։ Արաջորը Վանից պայքարում եմ թե իմ ճիշտ լինելու համար, թե իմ երկրում այս թրքաբարո իշխանության դեմ։ Եվ բարգարելու միջև վերջ, անկախ նրանից, ից կդա տեն, չեն դատի։ Գիտեսի՞, ինչ որ սաման կարմեն, համոզվացում կոմոթել այդ պա աղելա պատերազմի երևի ընդացքում այն որ պարոգա էլ էդ պարոգո վրանտում ես ասում ես սյո նա սյոն ապլիվաց հիմա ես արդեն այդ վիճակում եմ շփացում ամինչի ինձ էլ վախ չունեմ երկու ամիս էլ նստածրեցի երկու ամիս բերթում նստեցի է լավա լավ 7 տարի էլ ես մեկա ես ձերդեմ պայքարելու եմ ինձ զերով եք դուք գնալու մեկա փողը հետ եք ^{*} բերելու տակ հիմնադրամին որովհետև չկա այլ ձև հասկանում ես եւ այդ պայքարում նիկոլ երևի եւ իր տերերը չեն հաշվարկե որ կան մարտիկ այս երկրում ճիշտ է իրանք շատ-շատ չեն բայց կան մարտիկ որոնք պատրաստ են ամեն ինչի հանուն իրանք երկրի իրենք պատրաստ են զոհաբերեն ամեն ինչը համոզված եմ դուել հա եթե մնայր մոսկվայում շատ ավելի լավ ու շատ ավելի կայացած հիմա ինչ որ բաներում աշխատել, բայց դու այսօր այստեղ ես, դու այսօր այս, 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 այս պայքարի մեջ ես։ դու ընտրել ես մի քիչ ավելի վատ ապրելու կամ շատ ավելի վատ ապրելը, բայց իօկուդ քո հանրապետության, որովհետև դու կարծում ես, որ այն ինչ որ դու այսօր անում ես ճիշտ է։ Ինքը փրկելուա քո երկիրը։ Նույնը ես եմ, նույնը մնացած են մարդիկ, որոնք իմօքո այդ միասին, ա ձերձերքիտած պայքարում են։ Եվ ինքը ճիշտ է, շատ տրաֆարի է դա, բայց մեկը բար Եվ քաշքաշ ճունեմ, որ մենք ենք այդ բարին հասկանում ես։ Եթե բարին Նիկոլնա, ուրեմն մենք ամեն ինչով ենք սխալ, ուրեմն մենք սխալ ենք դասիրակվե, սխալ ենք ապրել, սխալ երկրում ենք ծնվել։ Ես մինչև հիմա հավատում եմ, հասկանում ես, որ մենք ճիշտ ենք, ողակի ժողովրդի ինչ որ մի մաս ինչ որ քնի մեջ է մտել։ Ինչի հասկանումի չա տեղ ունենում։ Ու համոզված եմ, որ ինձ ու քեզ ու մնացած բոլորին հաջողվելու է բոլորի աչկերը բացել։ Արաջա բասմես ազգ չկա։ Ոչ չկա։ Հա, ազկ կա, քիչ ենք։ Ժողովուրդը, այսպես ասած, չեմ ընդունում, քնածա։ Ոչինչ։ Ով կզարտի, կզարտնի, կդառնա ազկ, ով է չի զարտնի, կզարտնաստենք։ Եկիես արեմ, ինքը բարդ պրոբլեմ կա միաթ։ Մենք այսօր երեքերեք չարաճոններ են, աղկի քարտուղարը, որ մի աղկի մոդել նստած բաներ անում, ասում է, որ Թուրքիան մեզ թշնամի չի, ասկան հստակ չի ասում, որ թշնամի է նայ այ այս ուդու բորբոքում էինք x քանակի մարդ բորբոքում է բայց ի մեջ նայ այդ ժամանակ ռացիոնալ մարդը խոսում որ ասում է 20 տարի կամ 30 տարի հայ ժողովրդից չի դեմ քանի տոկոսի ինձ թվում է շատ մեծ տոկոս է իրենց հագիստ անցկացրել են טורקիայում մանտալյա ու տեսել են շատ լավ վերաբերմունք ընդ որում այդ դերաբերումը կթելադրված է Թուրքիայում։ Թուրքերը քաղաքագիտության եւ քաղաքատանության մեջ աշխարում իրենց նմանը չկա։ Իրան 20 տարի հետեւականորեն աշխատել են այն հայերի վրա, որոնք այցելել են իրենց երկիրը հաս բոսար շրջության նպատակով։ Հիմա դու փորձում ես այդ ճորթի մեջ ասես՝ «Ա, Թուրքիա է սա, ման բացել է ը վտանգավոր, բան, այդ մարտիկը նստած մտածում ասում ես՝ «Կա վտանգավոր, իրա գնում ենք շատ լավ է մեզ ընթանում են, սամանը բացվի, ավտոով քշելով կգնանք»։ Ան, են բանիtau շուམ་ած պիտի ասես բենզինը հեշան կլնի կամ ես ու ինչ էժան կլի իհարկե իմ ու քո գործը էս որ շատ բարթ է շատ բարթ է որովհետև դու պետքա բարձր ստորադասական նախադասություններ ասես բացատրելով թե ինչի ա, վտանգավոր, դուրկը, են, է վտանգավոր թուրքը որովհետև այն որ 1.5 միլիոն հայեն սپانե բան արդեն չի անցնում էդ չեմ լսում ադե դա էտին 5 թուրքներ այն հիմա թուրքը ուրիշա թուրքը փոխվելա <laughs> <laughs> Հիմա իմ ու քո քնթինն է բացատրել, որ ժորթուքը չի փոխվել, ուղղակի ավելի խելացիա դարرل։ Եթե այն ժամանակ տուպը տապորով դրեմ այս մորթըլա, հիմա խելքով մորդի, ա բորցում մորթի։ Ազդելա բոլորիտ ուղեղների վրա, այսօրэл կապիտալիզացիա անում, այ այդ իրա 20 տարվա ազդեցության վրա, այսինքն ի՞նչ անում ենք արդեն գիտի որ ազգագանակության մեջ կամի լայն շերտ վորը չի տեսնում որևէ բան Թուրքիեի ճաման բացելու, Թուրքիեի տուրիստանելու, Թուրքիեի դաշտելու եւ ինքը արդեն փորձում է իրաբերած իշխանությունով տարբեր թեզեր առաջ դանի հայերին ստիպի որ ախբեր պետքա դեսը ծեհի աստողության մասին խոսեք։ Թարգեկ էլի եկեք իրար հետ ախբերություն անենք։ Ու հիմա մի վիճակ է որ ասեմ քեզ որ Ամերիկայի նախագահը պատմական ամենամոտիկ բանա որ ինքը ճանաչի ցեղաստողության իդո բայդենի մոտ հիմա այդ վիճակն է։ Եվ ով է խանգարում, որ ինքը ճանաչի երեք երկիր՝ Ադրբեջան, Թուրքիա եւ Հայաստան։ Նոնսենս, հա։ Այսինքն հայ ժողովուրդը, որը ցավոք սրտի այսօր ներկայացված է իշխանության կողմից, այդ իշխանությունը բոլոր հնարավոր, հա, բաներով, ալիքներով փորձում է ամերիկացիներին ցույց տալ, որ մի ճանաչեք, մենք թուրքերը դավայյոլյան գնում։ Ամեն ինչ լավ է, մի ճանաչա։ Իմա ժողովուրդը պետքա դա հասկանա, որ իվերչո ժողովուրդ Ձեզ հայը չի այսօր եկավարում, Ձեզ եկավարում է турքը։ Թուրքը Ձեր երեխեքին տարելա, կոտորելա։ Թուրքը Ղարաբաղի մեծ մասը նվերա տվե։ Ղարաբաղի մասերը խոսալուցը դա էլ պետք է ասեմ, մենք շատ մեծ ողկուն են գործած, որ մեր ժողովուրդը չի հասկացել Ղարաբաղի ինչ արժեն։ Հասած իվերչո Ռուսաստանի վրա ուրնա կբերեմ։ Երկրորդ համաշխարհայինից ինչքան տարի է անցել, չէ՞ պատերազմից հետո։ Ամեն տարի Ռուսաստանում այդ պատերազմի մասին առնվազն 10 կինոյա նկարվում։ Առնվազն։ Քանի կինոյա նկարվել Արցախյան ազատամարտի մասին։ 2 կամ 3։ Ընդ որումստից 3-ն է անաժող։ Գեղարվեստական 2։ Իս ինչա իրականության մեջ geographical film Armenian դա ժորթի վրա ներազդելու ամենագեխ միջոցն է։ Ինչա սերիալները, օրինակ Ամերիկային բոլորը ձերք են առնում կամ Ռուսաստանը։ Ամերիկայում ու Ռուսաստանում է սերիալերով այնպեսի շատ անկա կատարվում իրանց ազգաբնակության վրա, որ նախանձից մեռնում են։ Հետո հա, հետո միանում են մեր սերիալները ու հասկանում եմ, որ Այն մարթը, որը զարգանում է մեծանում է merseralների վրա, ինքը պետք է լինի հետեւալ մարթը։ Մինիմում երկուս իրաց ունեն, հա, մինիմում։ Իրա երախոհն պետք չի իմանա իրա մերովա կամ հերովա, իրա երախեն իրա հերթին պետք մի 7 անգամ ամուսնանա բաժանվի, հերը պետք կանգան ծեցի։ Ուստի այն այն չոր մերսերալներումបាន արվում, հա։ Հիմա էդ էլ գե կուզում մեծացնել։ Ու դրանում է Նիկորին չեմ ողադրում։ Դա մեր բոլորիս մեղքն է։ ՈւԵս գնի սովետյան, սովետի ժամանակ անունը չեմ հիշում։ Ագիտพรอม թե ոնց էր կոչվում, որ իրանք հետեվում էին թե ինչ կարող ես ցույց տալ, ինչը ոչ։ Ա բաներ, հա, ցենզորնի կոմիտե կամ ինչ-որ դոկկամիսիա, կար որը նայում էր։ Հիմա այս իդեոլոգիա, միգուցե դա հնչի որպես ինչ-որ ստալինյան մեթոդ, բայց պետք է։ Ցավոք սրտի մեջ շատ հասել այս վիճակի, երբ որ դու պետք է ունենաս այդքան ռեսուրս, որ դու ել հանասդա ինչ է ցույց տալու հերոստատուսով։ Ի վերջո մենք ժողովրդին պետքա փորձենք փոխել այդ փոխելու մեխանիզմներից։ Մեկը ճիշտ կինոններ նկարեննա, ճիշտ serial-ներ նկարեննա։ Թատրոններում ճիշտ մարդկանց առաջ տանեննա։ Այսպես ի վերջո ժողովուրդը ազդելա պետք։ Եվ ազդելու օղակները շատ են։ Մեկը այս հաւorthումնա, որ դու քո կոմից առում ես, ինչի համար ի վերջո, հո ինքնանպատակ չի քո համար ինքս կանչել նստել խոսալես ու դու կարող ես կաֆեում նստենք խոսանք գիրք եմ արտացուցակ կան, հա, կոռուպցիա է въз գալու։ Հա, ասես մէ նպատակավորնա, քո հնարավորության ներքո ազդել ժողովի վրա, փորձել գոնը մեկ մարդու այծը բացել։ Եվ որ ինձ ասում են, «Ախ, շատ էս էլի հարցազրույցներ տալի, քես տալի»։ Ես միշտ բոլորին ասում նույնը եթե ամեն հարցազորիցս հետո մի հոգին աչկերը բացի ես գոեմ էի շնորհակալն որովհետև ես դիշերը կարող եմ հանգիստ կներ որովհետև հետո երեխաներս մի օր երբ որ ես լինեմ 70 տարեկան չեն փրավոս են պապլավ ба դու ինչ ես իրանում երբ որ Հայաստանը կանդում էին ես գիտեմ ես ինչ եմ անում դու գիտես դու ինչ ես անում եւ ես հույսուն եմ որ բոլորը ինչ որ մին պայ կհասկանան որ մենք կորցնում ենք մեջ երկիրը ինչքան է դա աբսուրդանջում ինչքան է շատ մարդկանց համար դա շոշափելի չի ասում ես միջև Երևանի օպերայի շենքը չտանք լիքը մարդ չի հասկանա որ իբր կործնում ենք որտեվ իրանք չեն շոշափել Արցախ իրանք չեն եղել Արցախում իրանք Սյունիքում նույնիս չեն եղել թկած ունեն իրանք շորնուղ գյուղի 10-ը տան վրա միջև չգած իրանք པ་ձեզդի դուրը չծեցես ու չբացի չասես որ գինես Թուրքիայից եկել եմ թիտունը 10 այդ մարկիք չնասկանա ինչա կատարվում հիմա ի հոկոպեսների ֆունկցիան էլ է այդ մարդկանց բացատրել, հասկացնել, որ ժողովուրդ՝ ի վերջո կարող է Նիկոլին սիրում եկ բան, բայց հասկացեք, թուրք պետ է։, է Պետք չի թուրքին սիրել։ Այդ թուրքը ձեր տունն է կանտում, այդ թուրքը ձեր արունն է թափում։ Չգիտեմ, араջան Նիկոլը մի հատ մեծ դրական բան արեմ, ինքը ոնց որ բան ունեն, այդ ժոստկի գամը излучение։ Ինքը ամեն ինչը ծույց տվեց ռեալ բանով, նայ քանի մարդու վրայից դիմակ պատռվóվ հասկացան կովովը։ Իմ համար ինքը նաև քեզ ռեալ լույսի մեջ ծույց տվեց։ Պետք է Նիկոլին շնորհակալ լնենք, որ այն մարդկանց վրայ դիմակը պատրեց, իսկ ես ուզում եմ շնորհակալ լնեմ, որ դու չես ջարդել, որ դու մնացիր ոնց որ կաի ու ա, ավելի اسքի կոպված դուս եկար հələ մինչև վերջ դուս չենք եկել դուրս կգանք դուրս կգանք քե շնորհակալություն որ եկեցի ես շնորհակալ եմ որ մենք իրար հետ սենց ընկերություն ենք ունենք դեսը շնորհակալություն